Վարդենիսում պետք է աշխատատեղերը ոչ թե կրճատել, այլ ավելացնել։ Ասենք մեր պասպորտ սեղանը տարել են, մենք Մարտունի ենք գնում։ Բայց սահմանապահ գյուղերում փոխանակ ավելացնում, ասենք թող մարտունեցիք գային Վարդենիս։ Կադաստրը նույն վիճակում է, էլ ինչ էր ունեինք, ահագին հիմնարկ ունենք, այս պահին լավ չեմ հիշում, բայց ահագին հիմնարկ ունենք, որ տեղափոխել են ուրիշ տեղեր, դա պետք է սահմանապահ գյուղում, որ մենք իմանանք, ստե մարդը ինչի է տեղափոխվում իր լավ տեղի համար, չէ՞։ Հիմի որ մեր մոտ խնդիր առաջանա, մի պասպորտ հանելու համար պետք է էթանք ուրիշ տեղից հանենք, գանք, էթանք ընդ ապրենք։ Ճիշտ են, այս գյուղում շատ լինի, Վարդենիսի շրջանում, Վարդենիսում շատ լինի այդպիսի հիմնարկներ, որպիսի մարդիկ դժվարություն չզգան, մնան ապրելու, ոչ թե թողեն այդ մեն։ Մարդիկ կզգան իրենց համար լավ չի այս պահին ստե ապրելը, կեթան։ Մեր ոսկու հանքը եթե լիներ, մեր գյուղից մարդ էլ չէր եթե։